Ինչն է խանգարում, մի բա պատկերացնենք, որ դա ռուսական կողմը կարող է անել, օրինակ ռուս խաղապահը իր վրա վերցնի պարտականությունը, այդ ավտոշարասյունը ուղեկցել մինչև Ստեփանակերտ. Ասենք մեկ անգամ ռուս խաղապահը իր վրա վերցնի այդպիսի պարտականություն. Կատարի իր պարտականությունը. Հիմա չի կարողանում, ինչպես շատերը բացատրում են դա, որովհետև ինչ-ինչ հանգամանքներ կան, չթվարկեմ դրանք. Թե հետաքրքրված չի այդպիսի պատասխանատվություն վերցնելու։ Ոչ թե հետաքրքրված չի, ռուս-թուրքական ռազմավարության մեջ, դաշնքի մեջ, Քաշաթաղի Լաչինի Միջանցկի բլոկադան փակումը դա Զանգեզուրի Միջանցկի հետ շահկապված խնդրեմ է։ Արցախի եւ Հայաստանի պետականությունը շանտաժի տակ է դնում, ռազմական շանտաժի տակ է դնում, որ ստանան Զանգեզուրի Միջանցկը, ռուս-թուրքական դաշինքը, դա հասկանալի է։ Եթե տեղի հաշվի անեք ինչ է տեղի ունում, ասենք այսօր Սերծովյան տարածաշրջանում, եւ որտեղ եւ ուկրաինական եւ ռուսական կողմը անցել են արդեն խոցման տնտեսական ենթակառուցվածքների, նավերի եւ փաստորեն Սերծովյա կոմունիկացիաները, նավային կոմունիկացիաները այսօր փակվում են։ Ես Ռուսաստանը փակվում է, չի կարողանում հնարավորություն չունի, ասեք, այդ նույն նաֆտը, որ ինքը Նովարոսիսկով տեղափոխվում է մեծ քանակով բաղականին, այդ բոլորը հիմա փակվելու է։ Ոչ ծորենը, ոչ նաֆտը Նովարոսիսկով չի գնալու։ Եվ այստեղ Ռուսաստանը տեղափոխելու համար փաստորեն մի հատ գայուն հնարավորություն է մնում, դա Զանգեզուրի Միջանցքն է։ Եվ ռուս-թուրքական դաշինքը ճնշումը մեծ ածածներ է։ Տեսնում եք, 3 պայթել է Թուրքիայում պորտը, որտեղ զբաղվում է ճանապարհով, то есть Էրդողանին բացատրել են, որ ինքը պիտի մնայանա Սերծովյան բլոկադային, Ռուսաստանի աշխարհակահաղաղական բլոկադան, Սերծովը փակվում է։ Պուտինի քաղաքականության, ռազմավարականության հետևանքով Սերծովը չի միանա, դե կմիանա։ Մերդողանը կմիանա, որտեղ ճար չունի, տնտեսական վիճակը խայտարակ է, իրան բացատրել են, ինքը անցել է կարողացել նախագահ։ Դե հիմա Էրդողան առաջարկում է, հրավիրում է ավելի շուտ Ռուսաստանի, հրավիրում է խոսել այդ հարցերի շուրջ, բայց հարցերը փակվել է արդեն, ասենք արևմուտքը պետք է ձևավորեք, փակել այդ հարցը, եւ Սերծովը փակվում է։ Ոչ Էրդողանը, ոչ Պուտինը չի կարող այդ խաղը փոխել իմ կարծիքով։ Եվ այդ վիճակում իհարկե Հայաստանի վրա ճնշումը մեծանալու է, որտեղ ռուս-թուրքական Սյունիկով եւ Հայաստանով միջանցք ունենալը դա փրկություն է ռուս-թուրքական հարաբերությունների համար։ Դրա համար Արցախի բլոկադան, Արցախի հայության սովը դա համահայկական շահերի, համահայկական պետականության պաշտպանումն է եւ դիմակայումն է։ Եվ դրա համար մտածել, որ Երևանում դու կարող ես մոռանալ այդ հարցը, ինձ համար անհասկանալի է։ Երևանի իշխանությունները, մեր Երևանի Հայաստանի Հանրապետության իշխանությունները եւ Արցախի հարցը իր հետ շահկապված են։ Դու չես կարող այդ հարցը կանջատես։ Դրա համար եթե ուզում ես իշխանությունը պահես, եթե ուզում ես պետականությունը պահես, դու պարտավոր ես այդ պարտադրումը լուծես։ Այդ պարտադրումով սկսես զբաղվել։ Եթե չես զբաղվում, ձևացում ես, որ չկա այդ խնդիրը, դու կստանաս կստանաս կատաստրոֆա։ Ես չեմ ուզում կատաստրոֆա ստանալ, ես չեմ ուզում տեսնել նորից անհասկանալի մեթոդներով իշխանապողություն։ Արցախի դիրքորոշումը ճիշտ պահին պետք է դիտարկել հիմա։ Այսօր նորից Արցախի նախագահը էլի հայտարարությունը ուղերձով արդեն դիմել է Հայաստանի Սփյուռքին, միջազգային կառույցներին։ Մի քանի օր առաջ էլ հայտարարություն եղավ, ՄԱԿ-ին կարծեմ թե ճանաչեք անկախությունը, մի քիչ ինձ համար անհասկանալի էր այդպիսի հայտարարություն, ինչ ճանաչման պահանջ դնել ՄԱԿ-ի առջև, այն էլ հիմա, բայց ազգային ժողովը Արցախի կարող է պահանջել, հաշվի առնելով այս արդեն անելանելի իրավիճակը, խաղապահ ուժեր ներգրավել։ Նվեր ինձ համար ես վաղուց դա ավելի տրամաբանական, ավելի տրամաբանական եք ասում, եթե ճիշտ եք տրամաբանական եք խոսում, որտեղ դուք արտաքին աշխարհից եք խոսում, ես էլ եմ հիմա Արցախում չեմ, բայց ուղղակի պետք է հասկանալ եւ ընդունել, որ Արցախը հիմա օկուպացիայի տակ է, Արցախը օկուպացված է ռուս-թուրքական դաշնքով, դրա համար Արցախի իշխանությունները մուտացիա հետ ունեցել, հիմա դարձել են կոլաբորացիոնիստ, իրանք հիմա աշխատում են ռուսական ներկայացության հետ, իրանք ավելի շուտ արտահայտում են ռուսական օկուպացիան ռեժիմի շահերը, քան թե հայկական շահերը, դրա համար վերջի 2 ամիսը մոտավորապես ես բաց հրապարակորեն ասում եմ, որ Արցախի իշխանությունները այսօր որ չեն կարող ասել մեր օգնությունը բերեք ներս, Արցախի իշխանությունները այսօր դրա մասին հակահայկական են
ես այդպես եմ արդեն ձևավորում մոտ 2 ամիս։ Դրա համար դա մի կողմից, մյուս կողմից հայ եւ իշխանությունները եւ հայ արցախի հայության օկուպացիայի տակ եւ այդ վտանգի մեջ ես չեմ կարող իրանց ինչ որ խնդիրներ դնել, իրանցից ինչ որ բան պահանջեմ։ Դրա համար այսօր ես վիճակում Ստեփանակերտ ինչ որ բան սпасել, լուծումներ սпасել, կամ Ստեփանակերտի վրա ինչ որ խնդիրներ դրա, իմ կարծիքով դա ճիշտ մոտեցում չէ։ Գոնե ճիշտ մեսեջներ ուղարկել։ Ճիշտ մեսեջներ չեն կարող, որտեղ առաջինը պանիկա է տակ, դիմում եմ ՄԱԿ, մյուս կողմից միջև է դիմում եմ, որ ռուսական խաղապահ ուժերը պիտի միջազգային ստատուս ստանան։ То есть հասկանալի է, որ ոչ պարլամենտը, ոչ կա, ոչ իրանք հայկական չեն հիմա։ Իրանք արտահայտում են ռուսական շահերը, ոչ թե հայ ժողովրդի շահերը։ Մենք պետք է փորձենք խոսենք Արցախի հասարակության հետ, այնտեղ ձևավորվում է, փորձում Արցախի հայությունը ձևավորվի ուժ դառնա, հասարակական ուժ, որը դիմակայում է այդ process-ներին, ջահելները 30-35 տարեկան տղաները, աղջիկները փորձում են շարժումը սկսեն, բայց այսօր մենք որպես ժողովուրդ պիտի հասկանանք, որ Արցախի հասարակությունը, Արցախի հայությունը եւ Արցախի իշխանությունները դա տարբեր երևույթներ են։ Արցախի իշխանությունները այսօր հայկական են։ Եվ դա օբյեկտիվ որ են, կոլաբորացիոնիստներ են, իրա գնացել են այդ ճանապարհով եւ արտահայտում են շահերը, որ ոչ հայկական են։ Մենք առաջինը չենք ճանապարհ։ Հացի հերթի մեջ ուշա գնաց լինող արցախցու մեղքը ո՞րն է այստեղ։ Մեղքը բոլորը, մեր բոլորի մեղքն է, այստեղ կա Արցախի հայությունը դիպի փրկվի, որ մտել է գետո կոնցլագերի մեջ հաստորեն այսօր, մենք դրանով պիտի զբաղվենք։ Նշանակություն չունի, ինչ են ասում, ոնց են արտահայտում։ Մենք որպես հայեր, հայ ժողովուրդ, պարտավոր ենք փրկենք, բլոկադան հանենք, հետո կզբաղվենք, ինչու եք այդպես խոսել։ Ինձ համար դա այստեղ մորալն է հարց, հասկանում եք, հոգեբանական մորալն է։ Ես չեմ կարող մարդկանց, որոնց սովի մեջ են, ինչ որ խնդիրներ դնեն, որ դու ճիշտ չես լսում։ Այսինքն ներսում քաղաքական անորոշություն չէ դեստում։ Ներքում որտեղ հա։ Ներսում, Արցախի ներսում։ Այնտեղ կա տարանջատում, կա երկու հատ բևեռացված հասարակություն և կա իշխանություններ։ Երկու տարբեր ձայներ։ Ես խոսում եմ, լսում եմ հասարակության ձայնը։ Ես Հայաստան Արցախի իշխանություններին չեմ լսում, չեմ վերլուծում, որտեղ գիտեմ, որ այնտեղ արտահայտվում են շահեր, քայլեր, մոտեցումներ, որ ռուսական են, ռուս-թուրքական են։ Օրինակ Արցախի պետնախարարը դժգում է, թե ինչու է իջեցվել Բաքու, Ստեփանակերտ և Խոսյան նշած ձողը։ Ճիշտ ինչ ասում։ Դա ճիշտ է ասում, բայց նորից են կգնում վաղը նույն պետական գործիչը կարող է ուրիշ հայտարարություն անել, այդ հայտարարությունը արել։ Ինձ համար դրանք հիմք չեն։ Ես պատրաստ եմ լսել ուրիշ խոսքեր, եւ այդ ուրիշ խոսքերը լսնելուց մենք չի պիտի դա օգտագործես որպես առիթ, ինչու մենք Երևանը ոչ մի բան չենք անում։ Ինչ հրատապություն ուներ ազգային ժողովի նախագահփոխելը։ Որտեւ միջև այդ Խոսնյակը որը եկել է, անցել է անկան հայտարարակ հայտարարություններ արել, որ այնքան հակահայկական, պարզ հակահայկական արտահայտություններ արել, որ անհնար է իրան պահել այդ պաշտոնի վրա։ Երբ ինքը խոսում է, գիտեք, չեմ ուզում կրկնել նորից, այն հայտարարությունից հետո, որ արվել է պարլամենտում, եւ բաց հացեն ռուս-թուրքական մոտեցումները արտահայտում, ինքը պետք է հրաժարական տա, որովհետեւ անհնար էր։ Բայց նոր եկած ես չեմ սպասում ինչ որ նոր փոփոխություններ, որովհետեւ նորից է կրկնում, օբյեկտիվորեն այսօր Արցախը օկուպացիա է տակը։ Այնտեղից սպասել ճիշտ հայտարարությունը ես զարմանում եմ։ Բայց եթե լսում եմ հակահայկական, ես հասկանում եմ, որ այդպես էլ պետք է լինի։ Դրա վրա կառուցել քաղաքականությունը, կառուցել դիվանագիտությունը պետք չէ։ Դիվանագիտությունը այսօր պետք է ձևավորի Երևանը։ Առանց Ստեփանակերտի, եթե Ստեփանակերտից աջակցություն է ստանում, հիանալի է։ Եթե չկա, մենք պիտի աշխատենք միայն ճանաչված Հայաստանի Հանրապետության դիվանագիտության հիմքերի վրա։ Նորընտիր նախագահ ազգային ժողովի Արցախի արդեն մի հայտարարություն արել է և կարևորել պաշտպանության բանակի պահպանումն ու զարգացումը։ Պարզ պոպուլիզմ է, թե աշխատանքային ոչ է արդեն ցուցադրում արդեն։ Ես իշխանին ճանաչում եմ, իշխանին, հա, պետք է սպասել, ես չեմ ուզում հուսահատված լինեմ եւ այլ եւ այլ։ Առաջին հայտարարությունը լավն է, ճիշտն է։ Դու պիտի զբաղվես պաշտպանության բանակով, դու պիտի զբաղվես տարածքային պաշտպանության համակարգի ստեղծմանը Արցախում, դու պիտի պատրաստես հասարակությունը Արցախի պատերազմի, պահեստազորային ուժեր, տարածքային պաշտպանության աշխատանքներ, որը մենք մի տարի այստեղ Հայաստանի Հանրապետության համապարփակական վտանգության եւ պաշտպանության համակարգի ներսով խոսում ենք, այդ ամենը պիտի անի Արցախում 3 տարի պիտի արվածնի։
Ոչ մի բան չի արվել, հիմա հայտարարություն էր անում. Պետք է սպասել այս սահմանափակ արդեն վիճակում ինչ կարելի անել, այդ ուրիշ մեծ հարց է։ Եվ բավականին շուտ, որ ժամանակ չունենք, մենք կտեսնենք այդ լոկ խոսքերին, թե արդյոք ինչ-որ փոփոխություններ են գնում։ Եթե փոփոխություններ գնան, ես կզարմանամ եւ կուրախանամ, բայց եթե չկան ման փոփոխություններ, մենք պետք է ի սկզբանե որպես ընդունենք, որ այդպես պիտի լինի, որտեղ Արցախը երրորդ անգամ իմացում օկուպացիայի տակ է։ Ինչ որ կտրուկ փոփոխություն, որը եկավ հայտարարություններ սպասել օկուպացված իշխանություններից, իմ կարծիքով ճիշտ մտածում չի, դա խոսելի կլինի։ Մենք պիտի կարոցենք առանց այդ գործը։ Շատ բարի, մենք էլ կշարունակենք հետո։